Կիրկ Սամոսաց, գլուխ 36, մարդուն չարությունը. Ամբարշտին չարության վրայով սրդիս մեջի խոսքը այս է. Աստուծո վախը չգա իր աչքերուն առջև, վասնզի ինքսին կշողոքորթե իր աչքերուն առջև, խորհելով, թե իր անօրենությունը հայտնի և ադելի չլար. Անոր փերնին խոսքերը անօրենություն ունենքություն են, իմաստություն չունի փարին ընելու համար։ Իր անգողնի մեջ անօրենության վրա կմտածե, ու կգենա այնպիսի ճամփումը մեջ, որ աղեկ չէ և չարեն չի զզվիր։ Ով դեր, քո ողորմությունդ մինչև երկինք կհասնի, ու քո ճշմարտությունդ մինչև անբերը, քո արդարությունդ հզոր լեռներու պես է, քո իրավունքդ մեծ անթունդ մնե, մարդիկն ու անասունները թուն գաբրեցնես, ով դեր, ով Աստված, ինչ քերազանց է քո կտությունդ, մարդոց որդիները կուտևելութ հովանավորությանը գաբավինին, անոնք կուդանդ բարարդութենեն բիդի գշտանան, ու կու հաջություններութ կեդեն բիդի խմցնես անոնց, վասնզի կյանքի աղբյուրը կու քովդ է, կու լուսովդ լույս բիդի դեսնենք, կու ողորմությունդ կեզ ճանցրոններուն շարունագե, ու կու արդարությունդ սրդով ուղեղներուն, ամբարտավանության ոտքը թող իմ վրաս չկա, ու չարելուն ձեռքը զիս չշարժե, հոն ինգան անօրենություն գործողները, քեդինը զառնվեցան ու չգրցան վեր ելնել։